սիրելի հայրենակիցներ։ Ես քույր Քաթրին Դերմենջյանն եմ։ Եվ ես եղբայր Մայքլ Սուրուրյանն եմ։ Ձեզ վերում ենք համար մեն LA Camp։ Թակոյարոկո։ Ուրեմն։ Այսօր օժանդակը բզիկներուն շատ սննդարար ճաշեր պատրաստել են։ Ունեցանք chili cheese hot dog, french fries, ճաշի եւ ընթրիքի համար, fried chicken, cake pops ու Cheetos։ Եվ մենք քիչ մագիսիրենք health conscious լալ, so snacky ընթրիքի ադեն, ունեցանք apples եւ oranges։ Այսօր արի խումբը ունեցավ 1 ավելորդ անդամ։ Եղբայր Փայդը մեր հետ պիտի մասնակցի ինտերվյուի։ Այսօր նկատեցինք, որ Գարի Կարծվիկ խմբերի մեջ անհայտնաբերված տաղանդներ կան։ Օրինակ, քույր Նելի Փիլավյանը net աղեղի վարպետ է։ Սերդարյանը յոգա մաստեր է։ Որտեղ են ու՞ս պիտի դա։ Որտեղ են ու՞ս։ Քայլի Կարծվիկ։ Որտեղ են ու՞ս։ Ալե, soft safety team, arm safety balloon piece and wrapping around the toy. Yeah. Օրենուշ խումբը 3 փասախոսություն ստացավ վտանգավոր բույսերու վրա, եւ այսօր արշավի քնացին եւ միայն 2 օրենուշ poison oak տպավ։ Լավ որ տասախոսություններուն մտի կնան գոր, հա։ Հիմա պիտի հրավիրենք քույր Արի Ղարիբյանին for the party of Angun։ Արե, արե, ինչպես է։ Շատ լավ ես։ Ուրեմն, այսօր party of Angun-ին համար ունենք քույրեր Մարի, Քելի եւ Նելի Փիլավյան։ Քույր Փաթիլ Խալուսյան։ Եղբայր Հարութ Ջմբաշյան, քույր Սաթիկ եւ եղբայր Սակո Սերադարյան, եղբայր Ալբերտ Ախիլյան, եղբայր Նարեկ Քուշարյան AKA Cheeseburger եւ ես քույր Արին Ղարիբյան, որ բարև կղրգեն մեր ձնողներուն։ Okay. Okay. Շատ շնորհակալ եմ քույր Արին։ Դեռ պատվեցա վերջապես։ Ուրեմն այսօր երկու հյուր ունենք մեր հետ։ Սիրելի հյուր Նարեն Աշալյան եւ մեր վերի սիրելի եղբայր Փայդ։ Բարև։ Ինչպես եք եղբայր Փայդ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Շատ լավ, իսկ շատ խոսի, շատ չի գնար։ Իսկ դու ինչպես ես Նարե։ Ես լավ եմ, շատ։ Քիչ մը քեզի մասին պատմե։ Ես Արունուշ Խմպագեն եմ։ Das ist natürlich stark gegangen. Եւ գնալը հիզան ես հիմա։ Դավի սուկոր։ Այ հանդերդավ։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Բայց որտեղ մեծացած ես։ Ես Բեյրութ մեծացած եմ։ Բեյրութ։ Աո։ Ինչպես։ Օ՜յ, երեք քազն ունի Բեյրութեն։ Ինչ կսեք։ Անունը ինչ գլա։ Օ՜, Թուիգ։ Գեմինեն հա, դեսածը։ Դեսածը։ Շատ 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 մաբիլ։ Ոչ ամուտ գոդդի միշտ գրեսնեմ իրան։ Փոքր աշխար է, հա։ Շատ փոքր։ Okay. Okay. Ուրեմն, հաց երկրորդ։ Բանակումի ձեր ամենասիրած զբաղմունքը ո՞րն է։ Շատ կսիրեմ դախտակ դաշել։ Okay. Այսօր կամփոխացնենք այսօրվա բրոդքասթը շատ սիրելի մեր կեմփ Թուկույան։ Փարիքիշեր։